Երբ եք տեսակցել Խաչիկ Գալստյանին որպես փաստաբան, ինչ կհայտնեք։ Նախ տեսակցելը 3 եմ տեսակցել, բայց մինչև այդ հայտարարեմ, որ Խաչիկ Գալստյանի վերաբերյալ գոյություն չունի որևէ տվյալ փաստ, որը հիմնավոր կասկածի, անգամ հիմնավոր կասկածի հետ նվազ շեմով կարող էր հաստատել կամ կարող էր նման լինել հանցագործություն կատարելու դեպքի հետ։ Որևէ նման տվյալ գոյություն չունի։ Խաչիկ Գալստյանին կալանքի տակ պահելու որևէ հիմք գոյություն չունի։ Սկսած իր կենսագրությունից, իր անցած ուղուց եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն այն հիմքերը, որոնք կարող էին լինել կալանքի համար, գոյություն չեն ունեցել։ Առավել եւս, որ այլընտրանքային խափանման միջոցներ կիրառելու բազմաթիվ հիմքեր, թեև մենք դրան էլ համաձայն չենք, որովհետեւ հիմնավոր կասկածի շեմը առնվազն հաղթահարված չի, բայց անգամ այդ պայմաններում, մեր դատական պայմաններում, մեր դատարանների պայմաններում ամբողջությամբ կարելի էր կիրառել այլընտրանքային խափանման միջոցներ։ Սա ինչի մասին է։ Սա խոսում է քաղաքական, վախերն են, թե սա խոսում է քաղաքական իշխանության կողմից, քաղաքական գործիչների եւ ոչ միայն քաղաքական գործիչների նկատմամբ, հանրային գործիչների, հրապարակային խոսք ասող մարդկանց, ընդդիմադիր կեցվածք ունեցող բազմաթիվ քաղաքացիների, ինչպես նաեւ բազմաթիվ հոգեվորականների նկատմամբ քաղաքական հետապնդումների մոլուցքի մասին։ Այս դրա մասին։ Ինչի համար է դա արվում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում տարածվի վախի մթնոլորտ ընտրություններից առաջ, որպեսզի բոլորը իմանան, որ եթե հանկարծ փորձեն տարբերվող կարծիք ասել, քան իշխանության կարծիքն է, նրանք կարող են բանտարկվել, բայց պիտի հիասթափեցնեմ իշխանությանը Հայաստանի Հանրապետությունում շատ քիչ մարդիկ կգտնվեն, որ դրանից կվախենան, նրանք էլ կլինեն իրենց եւի մերձավոր շրջապատում։ Պարոն Բաբայանը, եւ ըստ տեղեկությունների ենթադրյալ այս ընտրակաշառք բաժանելու հոդվածը, որ կա, պարոն Գալստյանի նկատմամբ ինչ որ խոսակցությունների հիման վրա են, որ պարոն Գալստյանը խոսել է աշխատակիցների հետ, ընդմիջման գումար կարծեմ հավաքելու շուրջ ա եղել։ Արդյոք սա համապատասխանում իրականությանը, ինչ կասեք։ Նախաքննության փուլում ենք դեռևս եւ նախաքննական գաղտնիքով էլ մեզ կաշկանդել են, չեմ կարող շատ փակագծերը բացել, բայց այո, կան այդպիսի խոսակցություններ, որոնք ամենօրյա, առօրյա սովորական խոսակցություններ են, որոնք ես ամեն օր կարող եմ մեր գրասենյակի աշխատողների հետ ունենալ, ես ամեն օր կարող եմ իմ ընկերների հետ ունենալ, կան խոսակցություններ, որոնք քաղաքական հետապնդման ենթարկելու նպատակով ձևակերպվում կամ մեկնաբանվում են այլ կերպ։ Այսքանն է, այս ունենք, ինչ որ ունենք։ Բան հեղափոխությունը 23 հոգու մասին է խոսում, այսինքն հայրենիք այնպես է տպավորությունը, որ 23 հոգի հայրենիք կուսակցությունից այս կոռուպցիոն գործը, որը դուք շինարարական անցնում։ Իրոք այդքան մարդ հայրենիք կուսակցությունից կա ընդամենը 2 հոգի, որը Էսպանիան մեղադրյալի կարգավիճակ ունի եւ երկուսն էլ կալանքի տակ են։ Մնացած անձանց վերաբերյալ ես չունեմ տեղեկություններ, բայց վստահաբար պնդում եմ, որ հայրենիք կուսակցության հետ նրանք առնչություն չունեն։ Պարոն Բաբայան, ըստ ձեր գնահատականի այսօր Հայաստանի բանտերում քանի քաղաքական կա։ Դա գնահատականով չի, գիտեք, ընդհանրապես մարդկանց քանակը, թիվը, վիճակագրական տվյալը գնահատականով չի։ Բայց գնահատականը ստեղ այլ է, որ այնքան շատ են, որ չենք հասցնում հաշվենք։ Այսինքն երբեք չի եղել Հայաստանում, որ ամեն շաբաթ կարող ենք ունենալ նոր քաղաքաբանտարկյալներ, նրանցից ոմանցի կարող են ազատ արձակել եւ շղթան շրջանառություն այնքան մեծ է, որ հնարավոր չի դառնում արդեն հաշվել։ Եվրոպական կառույցներից ինչ ակնկալիքներ։ Եվրոպական կառույցներից ակնկալում ենք բացել աչքերը, տեսնել թե ինչ է կատարվում իրականում եւ հատկապես ինչի Եվրոմիություն, որովհետեւ Եվրոմիությունը, որ ջանք ու եռան չի խնայում մեր իրավապահ համակարգին, դատաիրավական համակարգին ֆինանսավորելու, աջակցելու, մի հատ էլ այս կողմից տեսնի թե ինչ է կատարվում, թեև կարծում եմ, որ տեսնում են։